Բարև ձեզ հարգելի բարեկամներ, այսօրվա ինքնաճանաչում հաղորդման տյուրը Արցախի Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Բադասյանը, որը նաև Արցախի նախագահական դիտությունների ղեկավար է։ Բարև ձեզ, պարոն Բադասյան։ Բարև ձեզ։ Երկու բառով շատ կարճ կձևակերպեք ձեր գնահատականը այս ընտրությունների։ Փորձեմ կարճ ձևակերպեմ, գնահատականը հետևյալն է։ Դեռևս այսպիսի հայտարարական ընտրություն Արցախում չի եղել, որովհետև այս ընտրությունը շուրջ երկու տարի, մոտ երկու տարի, երկու հայտնի քաղաքական ուժեր արդեն քարոզարշավ են դարել, դա մեկ Արայիկ Խարությունյանն էր, մեկը Սամվել Բաբայանը, երկուսն էլ ցանկանում էին իշխանությունը, ինչ անպայման ցանկացած գնով իշխանությունը գրավել, այո, գրավել հենց, նաև որպես վերարտադրություն հին ռեժիմի, հայաստանյան հին ռեժիմի շարունակական արցախյան կամակատարների վերարտադրություն։ Այսինքն հայաստանյան ռևանշիստների բույնն էր սա, որ ուզում էին իրենք վերարտադրվեին։ Երբ որ իրենք որոշակի դժվարություններ ունեցան, իշխանությունները ասպարեզ նետեցին ուրիշ դեսան, այսպես կոչված դեսանտայիններ, դա Մասիս Մայլյանն էր, եւ դա նաեւ մյուս կուսակցություններն ու և դաշիկներն էին, որ կազմեցին, տեսեք ընտրության ախորեին ստեղծեց արդեն շուրջ 27 կուսակցություն, որոնք դաշիկներ կազմեցին և ոչինչ պատահականը չեղավ։ Իրենք տեսան, որ արցախցիները փոփոխություն են ուզում, որպես փոփոխություն ներկայացրեցին Մասիս Մայլյանին, որը ոչ պատահականորեն Սամվել Բաբայանի հետ միացավ, որպեսզի ամրապնդեն պարտադիր իրենց իշխանությունը, ամրապնդեն, ասիկ եթե չընտրեն Արայիկին, ընտրեն Մասիսին։ Եվ այսպիսով իրենք բոլորն էլ փող բաժանեցին, իսկ փող տվողը միանշանակ այս կուսակցություններն էին, նաև Վիտալի Բալասանյանի դաշինքը, ով որ Վիտալի Բալասանյանի կուսակցությունը, եւ ինքը Վիտալի Բալասանյանը, ով բացահայտված ֆինանսավորվում էր Քոչարյանից, եւ որտեղ ես նաեւ վիճաբանության մեջ հարցը տվել էի, որտեղ շտաբներ էին ստեղծում եւ շտաբներից Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի նկարներն էր կախած ամեն օր։ Եվ փող բաժանելով Սամվել Բաբայանը, Վիտալի Բալասանյանը, Արայիկ Հարությունյանը, այս ուժերը փող բաժանելով փաստորեն սկսեցին մարդկանց գրավել իրենց կողմ։ Եվ իշխանությունները օգնում էին դրան, իշխանությունները բոլորին էլ օգնում էին։ Ո՞ր իշխանությունը, Արցախի, Արցախի իշխանությունները, ի՞նչ եք մտածում, ինչպես կարող էին չօգնել, եթե մեկ Մասիս Մայլյանը արտգործ նախարար էր, Արայիկ Հարությունյանը նախկին վարչապետ եւ բոլոր կապերով ինքը գլխավորում էր Արցախի թալանչիների բուրգը, իսկ այդ բուրգը նոր չէ ստեղծված, այդ բուրգը գալիս է Սամվել Բաբայանի ժամանակվանից, երբ երկիրը թալանում էին, երբ Արկադի Ղուկասյանն էր թալանում, երբ Բակո Սահակյանն էր թալանում, եւ հիմա էլ գլխավորում է Արայիկ Հարությունյանը։ Եվ այս բոլոր միասին, բոլորը միասին հաղթեցին ժողովրդին, որովհետեւ միայն փող բաժանելը չէ, նաեւ ազդեցության ոլորտներն էին բաժանում մարդկանց, իշխանական լծակներն էին օգտագործում, բոլոր կապերն էին օգտագործում, իսկ այս բոլորին Նիկոլ Փաշինյանը, այս բոլորի դեմ արցախցիներին մենակ թողեց, ինքը հուսադրեց օգոստոսի 5-ին անցած տարի, որ չի թույլատրելու, որ ընտրվի նախորդ իշխանություններից մնացորդները, փող լվացողները, կոռուպցիայի մեջ թաթախվածները, նրանք, ովքեր օտարի միջոցով ուզում են հարցեր լուծել, եւ ինքը բոլորին, եւ հետո ասեց Արցախը Հայաստանը եւ վերջ, այսքան բան հուսադրեց ինքը, բայց ինքը միանշանակ Հայաստանից նոր իշխանությունները միանշանակ աշխատեցին նրանց դեմ, հենց մեր դեմ, որ միակն էինք, որ մենք ասում էինք Արցախը Հայաստանը եւ վերջ, ոչ միայն այս ասում էինք, այլ մեր ամբողջ քարոշությունը, մեր ամբողջ ծրագրերը նրան ուղղված էին, որ Արցախի վերամիավորումը ավարտին հասցնի արդեն։ Նաև մենք միակն էինք բոլորի մեջ, որ պնդում էինք, որ ընդերքը եւ ընդհանրապես բնական ռեսուրսները պետք է վերադարձվեն ժողովրդին, համայնադրության համաձայն, ինչին որ դեմ կանգնեցին բոլորը։ Եվ տեսեք, բանավիճի օրը երևաց, որ այն քաղաքական աղբերը, որոնց ես անվանել էի բոլորին քաղաքական աղբեր, երևաց, որ քաղաքական աղբ են, որովհետև նրանք այնտեղ անձնական բնույթի հարցեր բարձրացրեցին, կամ նույնիսկ անգրագետ էին, եւ տեսակ, որ կարդալ չի գիտեին ոմանք,
Ոմանք այսպես կազմակերպած ձևով փորձում էին իմ, ասենք, գործնեությունը տնտեսական ծանսած ճանապարհին գործնեությունը, որ վարկերով էր, այսինքն երկու ճանապարհով, գողությամբ կամ վարկերով պիտի դիմես կառույցը։ Ես ընտրել էի վարկային ճանապարհը, իրենք կոռուպցիան անվանում դա, բայց օրինակ իրենք կոռուպցիա չեն անվանում այն, որ Օգանովսկին բյուջեից անվերադարձ 27 միլիարդ դրամ վարկ է վերցրել և հեկ է կառուցել, և այդ հեկերը իրենց օրական 15-ից 20 միլիոն դրամ շահույթ է բերում իրենց։ Իսկ իմ առած բիզնեսը ո՞րն է, հաց արտադրելն է։ Նաև կոռուպցիա անվանեցին հաց արտադրությունը, որ ես բանակին եմ կերակրում, որովհետև ես զորք եմ կերակրում հազարավոր, և դա անվանում են կոռուպցիա, իրենք պատկերացնում են, ահա սա է ընտրությունը։ Ես այս ընթացքում ուզում էի մեզ բոլորս հիշացնեի, որ Նիկոլ Փաշինյան ունիսկ առաջի փուլից հետո բնութագրեց ընտրությունները որպես բարձրորակ, չնայած մենք բոլորս գիտենք այդ աղաղող օղի բաժանման, այս վարչարարական լծակների օգտագործման մասին, բայց ՀՀ վարչապետը ինքը գարանտը պետք է լիներ արտադրություններին, համենդապես ինքը տենց հայտարարել։ Ա ինքը այս հայտարարությունները որակեց որպես բարձր մակարդակի, բարձր որակի ընդունում։ Հիմա ինձ մի բան կարող եք բացատրել ամեն դեպքում, կողքից նայող մարդ, ինչն է այս ընտրությունների մեջ այսքան կարևոր այս շտապողականությունը, ոչ չնայած վիրուսին, հանգամանքին, նույնիսկ չնայած, որ առաջի փուլի անցկացնելուց հետո եվրոպական մարմինները շատ, այնտեղ ասենք, թուրի մասը բանով վերաբերվեցին, անհասկանալի ձևակերպումներով, այսինքն ոչ կողմից սա չէր ճանաչվելու, արդեն նախադրյալները կան, սա լուրջ չէր ընդունվելու, բայց այնուամենայնիվ եղավ նաև երկրորդ փուլը ընդունել, ընդ որում արտակարգ իրավիճակներում։ Դուք կարող եք բացատրել մեզ բոլորիս, ինչու՞ն էր այս շտապողականությունը։ Այո, միանշանակ շտապողականությունը իրոք կար, հատկապես այս միջազգային համաճարակի տարածման պայմաններում, և տեսեք, ամենաառաջինը հենց մեր քաղաքական ուժը և անձամբ ես էի, որ մարտի 19-ին դիմեցի իշխանություններին, որպեսզի հետաձգեն ընտրությունները, և մի քանի անգամ, նրանից հետո մի քանի անգամ ես դիմել եմ, ընդհուպ մինչև ակցիայով, երբ մենք նամակ փոխանցեցինք նախագահին, սակայն անտեսեցի, նաև հետագա վերջին օրերին 5-6 թեկնածու նույնպես դիմեցին, սակայն անօգուտ չեղավ հետաձգումը, շտապողականությունը մի նպատակ ուներ, շատ պարզ երևում էր, նրանք վախենում էին, որ այն բաժանած գումարների այսպես կոչված դոզան, հա, պետք է իր ուժը կորցնի, և նրանք նորից պետք է սկսեին, անորոշ ժամանակ հետո նորից պետք է սկսեին, վերադասավորումներ պետք է նորից սկսեին, և կփլուզվեր այն կեղծիքները, որ իրենք կառուցել էին, և չուզեցին հետաձգել դրա համար, ոչ մի ձևով չհետաձգեցին, որովհետև իրենք կործանվեին, այս իրենց հյուսած, այս կառուցած այդ կեղծիքները, հա, կփլուզվեին, դրա համար իրենք չցանկացան, որ հետաձգեն, առավելովս երկրորդ փուլը, եթե հետաձգեին, ապա պետք է արդեն բողոքներ լիներ, որովհետև բա ինչու առաջի փուլը չէ, այսինքն պիտի չեղարկեին արդեն, չեղարկման խնդիր պետք է լիներ, որ նույն բանն է գալիս, այսինքն նույն պատճառաբանությունն է, շտապողականությունը միայն փաստորեն կարճ ասեմ, վախեցան փող բաժանողները, վախեցան փողի դոզան կորցնի իր դոզան կորցնի և իր հատկությունները վերանարդեն, և ինչպես կբասա շտապողականությունն է։ Իսկ այդ դեպքում ինչպես կբացատրեք Ռուսաստանից եկող մեսիջները շտապողականության վերաբերյալ, որ անպայման պետք է կայանան այդ ընտրությունները։ Ուրեմն, Ռուսաստանից, եթե հիշում եք, Կոլերովը առաջին օրը ամսի 1-ին, ասիկ ընտրությունան հաջորդ օրը, շնորհավորեց արցախցիների ընտրությունը և ասաց, որ ինչ լավ է, որ երկրորդ տուր անցան պարոն Հարությունյանը և պարոն Մայիլյանը, այսինքն այն մարդիկ, ովքեր որ կողմնակից են Արցախի անկախացմանը, այսինքն նրանց համար ամենամեծ մարտահրավերը, որպեսզի Հայաստանի, Արցախի Հայաստանի հետ վերամիավորվելու, ուրեմն այս ծրագիրը, որ մենք տանում էինք, որպեսզի դա շղթվեր են գլխից,
Եվ դա նրանք առաջերքին դրա համար ուրախ էին եւ քաջալերեցին նաեւ այսպես ասած իսկ իրենք ոչ այստեղ ունեին իրենց ագենտներ ունեին դες բացերբաց ասել եմ միշտ դա Սամվել Բաբայանն է դա ինչ որտեղ նաեւ Վիտալի Պալասանյանն է ով ուզում է նախագահ դառնալ որպեսի որպես նոր Հայաստան այսինքն Հայաստանի հեղափոխության դեմ որպես հակահեղափոխություն եւ հակահեղափոխության աղբյուր դա Վիտալի Պալասանյանն է որտեղ Քոչարյան Ռոբերտին եւ Սերժ Սարգսյանին ինքը մեծարում է եւ համարում է նոր իշխանություններին Հայաստանի որ այսպես որ պատժում են հներին հին ասիկ շնամի ղեկավարներին պատժելը ինքը համարում է դա չարիք բայց այնինչ իրականությամբ չարիքը ինքն է որովհետեւ ինքը սերմանում է նաեւ շնամանք Արցախի եւ Հայաստանի միջեւ սա Ռուսաստանի շահին է սպասարկում ինքը Տարա Բաբայանը ով որ Բացի բաց ասած որ պետք է Մոսկվայի մանդատի տակ դնենք Արցախը, չէ՞, եւ ինքը չի հրաժարվել այդ մտքից։ Նա տեսեք ամեն օր նոր բացահայտումներ է անում մեր ժողովրդին, մեր ազգի առջև, Սամվել Բաբայանը ամեն մի ելույթի ժամանակ նոր բացահայտում է ինքը։ Այդ մենք գիտենք իրեն, բայց ձեր առջև, որ իրեն ծանոթ չեք, ինքը բացահայտվում է իր ամբողջ այդ հրեշային կերպարով իր խափելություններով, իր ժուլիկությամբ, այդպես ռուսերեն ասած կրուտիտներով իր որ հարցերին ինչպես է պատասխանում, հա ինքը արդեն հրաժարվում է նախորդ իր այսպես ասած սկզբունքներից եւ նաեւ Արայիկ Հարությունյանը որ ով որ հին ռեժիմի շարունակողն է, այսինքն անկախացման կողմնակից է, իսկ Մայիսիս Մայելյանը նաեւ մեկն է, որ պատրիոտական սկզբունքների ջատագովներից մեկն է, եթե հիշում եք ինքը մի քանի տարի երբ որ գրանտներ էր ստանում եւ աշխատում էր եվրոպական կառույցների համար ինքը միայն մի թեզ էր պաշտպանում ասենք ռուսական թեմաները պաշտպանում ինչով Մինսկի խմբի համանախագաների շրջանակներում Արցախյան հարցի լուծում սա էր իր թեման իր այո Ռուսաստանը իր այս շահերն է հետապնդում այստեղ միայն թե Արցախը մնա այս իրավիճակում այս ֆազայում մնա հա ստատուս քվոյի իրավիճակում մնա Արցախը, այսպես կռվախնձոր, որպեսզի նպաստավոր պայմաններում ինքը կարողանա ճանկ գցել եւ տալ Ադրբեջանի։ Անմիջապես տալ Ադրբեջանի, այսինքն Թուրքիային տալ։ Դա իր շահն է, իսկ այստեղ մեր այս վայ իշխանավորները այսօրվա իրենք ուզում են սпасարկեն ռուսական շահերը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը այսքան խորությամբ կամ գիտակցում է, ուղանում է եւ իրենց մարտն է կամ չի գիտակցում ուղակի ինքը, որը երկու պայմաններում էլ շատ վատ է։ Շատ բարի, մենք արեք նայենք ինչ ունենք, հա, ռեալ։ Մի կողմից ունենք Հայաստանի իշխանություններ, որոնք ողջունեցին բացահայտ կոռուպցիոն մեխանիզմներով ընդդված առաջի փուլ, որոնք չխորշեցին ոչ մի ձևով հանդես չեկան վարակի տարածման դեմ չանել, չգնալ այս ընտրություններին, լրությամբ հանդուրժեցին միջև առաջի ողջունեցին կոռուպցիայի հաղթանակը, համադեցին դա բարձր ուղղություններ, բնականաբար ողջունել են նաև երկրորդ։ Այս ընթացքում մենք ունեցանք կետ անցակետ Հայաստանի Արցախի մեջ լրացուցիչ դրված, որոնք որտեղ ստել են ստուգել արդեն ամեն ոք իրավունք ունի մտնել Արցախ թեկե։ Չեք կարծում, որ արդեն ֆիլտրվելու է Հայաստան-Արցախ նույնիսկ մարդկանց գնալ գալը։ Այսպես ուշված անցանկալի Հայաստանամետ մարդկանց մուտքը սկսել է քիչ-քիչ ալկելվել, արդեն օրինական հիմքերի վրա համարելով, որ Արցախի իշխանություններին, հա, շաքերտավոր, այդպես է հալման եւ դա համար կարող են տարբեր պատրվակներ ընդունել, ինչպես Բերզոդյան ջարդը եղավ, նույնիսկ այն ժամանակ, որ Արցախ-Հայաստան բաժանում չէր, հա։ Բայց հստակ ցամանի վրա եղավ խոշորագույն հանցագործություն։ Չեք կարծում, որ այս քայլ առ քայլ Հայաստանի եւ Արցախի իշխանությունները այսօր, հա, նպաստում են մի կողմից լրության, մի կողմից ագրեսիվ քայլերով Հայաստանի եւ Արցախի ուղղակի բաժանմանը։ Այո, դա հնարավոր է, հատկապես ներկայումս Հայաստանի իշխանությունների որոշ ապիկար քայլերի հիման վրա, որն է դա, դա այն է, որ Հայաստանի նոր իշխանությունները իրենք, տեսեք, իրենց չեն համարում
ժողովրդի նվիրյալներ, իրենք համարում են իրենց ընտրյալներ։ Եթե տեսեք, օրինակի համար փոխնախագահ ասում է, մենք պետք է շատ վարձատրվենք, որովհետև մենք պրոֆեսիոնալ ենք, մենք խելոք ենք, բայց մենք նվիրյալ չենք, մենք ընտրյալ ենք, ասիկա սա իրենք նաև լկտի են, որ կորցել են ուղղակի կապը հետադարձ ժողովրդի հետ, իրենք արցախյան հարցում նույն ձև կվարվեն, ես համոզված եմ, գոնե համոզված չեմ հակառակը, որ կարող են ազգային դիրքորոշում ունենալ, իրենք որևէ մեկը, իրենցից որևէ մեկը, պատգամավորներից եւ կառավարության, ասինքն Նիկոլի թիմից, հա, եւ Նիկոլի գլխավորությամբ որևէ ելույթի ժամանակ ազգ բառ չեն օգտագործում, գոնե հայ ժողովուրդ բառը չեն օգտագործում, եթե ժողովուրդ օգտագործում են, հայ բառը չկա մեջը, հա, եւ սա ծրագրային է, ես կարծում եմ, սա զգուշանալ է պետք սրանից, այս մարդկանցից, որովհետեւ գիտեք, ես չգիտեմ վաղը ինչ կարող է տեղի ունել այս կորոնավիրուսի համաճարակի տարածման պայմաններում, վաղը հակառակորդը ինչ կարող է ձեռնարկել, ինչպիսի պայմաններ կարող են ստեղծվել բանակում, ինչ վարակը ինչ աստիճանի կգնա, կամ այսպիսի շարունակելու դեպքում, որ հիմա արդեն խոսում են, որ ասում են Արցախը առանձին պետություն է, բայց նաև կան ծնողներ, որ ասում են, եթե առանձին պետություն է, իմ որդին չպետք է այնտեղ ծառայի, այսինքն տարանջատում է այսպես տեղի ունենում, ինչ է անում Հայաստանի իշխանությունը այս պայմաններում, անում է հետևյալը, ամրապնդում է ինքը ռևանշիստներին Արցախում, ովքեր որ Արցախը տեսնում են անկախություն, հա, որպես անկախություն, այն որ ասում են աբխազացում, ես համաձայն չեմ դրա հետ, աբխազացում չէ, ավելի վատ բան է, այսինքն ինչ է, թուրքացում է, թուրքացում ուղղակի, որտեղ Ռուսաստանը, երբ որ աչը ընկավ ինքը, հա, ուղղակի ինքը հանձնելու է Թուրքիային, ասիկան Ադրբեջանին, որպես թուրքական, երկրորդ թուրքական պետություն, սա անմիջապես է հանձնելու, ինքը չի աբխազացնելու Արցախը, Արցախը պարզապես թուրքացնելու է, իսկ տեսեք, եթե դուք մանգակ, պետք չի մանգալ, ինտերնետով նայեք, կհանդիպեք բազմաթիվ, ոչ թե արցախցիների, այլ իրոք Ղարաբաղցիների, ես նրանց Ղարաբաղցի եմ անվանում, այնպիսի հայեր, ովքեր որ հայեր էլ չեն իրեն, ովքեր որ ժխտում են Հայաստանի հետ միացումը, ես հանդիպել եմ իմ քարոզարշավի ժամանակ, գյուղեր եմ եղել, որ հանդիպել եմ, որտեղ մարդիկ ասում են, այդ ինչ միացում եք խոսում, միացում, այո, պետք է լինի, բայց միայն Ռուսաստանի հետ, Ռուսաստանի հետ միացում, գիտեք, այս միացման հակառակորդները միայն վայ Ղարաբաղցիները չեն, միայն Արցախի հին իշխանությունները չեն, եւ ներկայիս այսպես կոչված իշխանությունները չեն, դա նաեւ նոր Հայաստանի իշխանություններն են, ովքեր ներքին լսարանի համար ասում են Արցախը Հայաստանը եւ վերջ, խոսքով բարելով, բայց իրականության մեջ իրենք այլ բան են անում, տեսեք Նիկոլ Փաշինյանի քայլերը, ինքը ամեն ինչ անում է, որպեսզի հեղափոխությունը չիրացվի, այսի գնահատական չի տալիս ինքը Հայաստանի նախորդ իշխանություններին, նրանց չի պատժում իրենց արածների համար, ինքը որ խոստացել է, ասել է, ինքն է, չէ իր լեզով ասել, որ ոչ մի մուկ, ոչ մի ձուկ չի պլստալու, բայց և մկները, և ձկները, և խոշոր գայլերը, և արջերը խոշոր, բոլորը ոչ թե պլստացին, բոլորը գնացին, ինքը ասած չէ, որ բոլորը հետ է վերադարձվելու, ամեն ինչ վերցրեցին և գնացին բոլորը, ինչ վերադարձվեց, ոչ մի բան, Արցախում վերցրեցին նպաստը, և այսպիսի պայմաններում իմ հույսը միայն մեր ազգն է, մեր համասփյուր մեր ազգն է, Հայաստան Արցախ մեր ժողովրդը, հայ ժողովրդը եւ մեր ազգն է, որ պետք է, եթե ոչ միջև 23 թիվը իհարկե, բայց 23 թվին հաստատ պետք է իր խոսքն ասի, եւ Հայաստանի իշխանությունը պետք է հանձնի միայն ու միայն ազգային ուժերի, բացառապես ազգային ուժերի, իսկ այսպիսի պայմաններում ես պիտի ուղղակի կոչ անեմ եւ բոլորս պետք է կոչ անենք ազգային ուժերին միավորվելու, ինքնակազմակերպվելու եւ այս բոլորին, ապազգային բոլոր տարերին իր մեջից դուրս անելու, ներսից ենք մենք քթած, ինչպես ասել է մեծ բանաստեղծը, եւ ներսից էլ պետք է մենք ուժվենք, փորձեմ մի քիչ առաջ գնալ, նույնիսկ 2 տարի առաջ այն, որ Հայաստանը փոփոխություններից հետո, ինտեգրությունից հետո, որ կմտածվեր, որ 2 տարի հետո Արցախի ընտրություններում
Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչյանի կլանը այդ հանտավոտ էլիտան կարող է ընտրություններում հաղթել եւ երկու տարի անց փոփոխություններից արցախցին մնալու են նույն ռեժիմի տակ, ինչի դեմ պայքարում էին Հայաստանում։ Ես վստահ եմ, որ ոչ ոք դրան չեր։ Ես հիմա մի քիչ առաջ գնամ։ Գոնելի ոչ ոք դժվար է սա հավատալ։ Դուք պատկերացնու՞մ եք մի իրավիճակ, որ Արցախի այս անդրադված արդեն ղեկավարությունը, որ հայտ կներկայացնի Ռուսաստանին, ընդրի օգնություն իր անվտանգությունը ապահովելու համար, հրաժարվելով հայկական ջենից, հայկական բանակից, որը տեղակայված է Արցախում։ Դուք թեորիապես հնարավոր համարում եք դա։ Ներկա պայմաններում դա իհարկե հնարավոր չի, դա հնարավոր չի, որտեղ եթե նման բան լինի, առնվազն մի քանի հազար մարդ կհայտնվեն փողոցում եւ ճանապարհներ կփակենք եւ մենք գենացումահու կռիվ կտանք, որ դա հավասարազոր է դավաճանության քայլի, դա նույն բանն է, ինչ որ արդեն դա դավաճանություն է, այսպիսի պայմաններում նման քայլ հնարավոր չէ եւ ոչ մի պարագայում հնարավոր չէ եւ դա թույլ չենք տա, այդ մեկը հաստատ թույլ չենք տա։ Այսինքն զենքի դա արդեն զենքի դիմելու հարց է։ Շատ բարի։ Դա գուցե չլինի միանգամից, դա գուցե չլինի միանգամից, բայց կամած կամած այն վիճակին, որ բերեցին այսօր Հայաստան այս նոր իշխանությունները, իրենք միանգամից չեկան դրան։ Չէ, իրենք քայլ առ քայլ բռնել ազատելով, ինչ որ ասֆալտին փռելու հերանգալային խոստումներով, որտեղ եթե 2 տարի առաջ մեկը մտածել է, որ Սերժ Սարգսյանը այսօր ազատ ման կա եւ ոչ միայն Սերժ Սարգսյանը, իր ամբողջ կլանը հանգիստ անվրդով առանց մի կոպեկի կոդուս տալու կարող է այսօր ոչ մեկ դան էլիք չեր հավատալ, ու դա միանգամից չեղավ, չէ՞։ Եղավ մի քիչ էմոցիոնալ ֆոնի վրա, հեսա բռնել ենք, հեսա դες ինչ ենք անում, հետո կամաց կամաց մոռացվեց, դա գործերը կարճվեցին բոլորի։ Չէ՞, դա միանգամից չեղավ։ Այսօր կարծես է դրա դեմ ընդվզում չկա հասարակական։ Այնպես որ Արցախի հանձնումն էլ չի լինելու միանգամից որոշումով, այդ ու գնացիր Ռուսաստան, դու գալիս ես։ Դա լինելու է քայլ առ քայլ, այս առաջի քայլերից մեկը հենց այդ լրացուցիչ արդեն այդ աշխատանքներն է Հայաստանի եւ Արցախի մեջ դրա, որ վաղը իմ նման մեկին կամ ձեզ նման մեկին, եթե Հայաստանից ուզենա գնա ուղակի Արցախ, օգնելու ձեզ, հա, հանդիպելու ձեզ հետ, հանդիպելու Արցախ, կարողա չէ հաստատ 1000 մի ձև կտեն արտակելելու համար։ Դրա համար ասում եմ, այո, իհարկե, այդ հնարավորությունը չի բացառվում, ձեր ասածի պես քայլ առ քայլ, այսպես որ անեն եւ կաթասնեն մարդկանց ուղերների վրա եւ պատրաստեն դրա։ Դրա համար ես նորից եմ կարկունում 23 թիվը ոչռորոշ է լինելու եւ չգիտենք դեռ ինչ պայմաններ կլինեն այս տնտեսության, ինչ փլուզունների կբերի այս համաճարակը, հա, եւ ինչ նոր համաճարակներ դեռ կգան 3 տարի հետո, դեռ ինչեր կլինի, բայց հույս ունենք, որ կկարգավորվի, կարգավորելուց հետո մենք պետք է ազգովի պատրաստվենք 2023 թվականին, ազգովի պետք է պատրաստվենք դրան։ Ես չեմ կարծում, որ այս իշխանությունը այդքան ռեսուրս ունի, որ մինչև 23 տիպ դիմանա այս քայլերով, այսինքն ոչինչ չանելու, ինչպես ասենք ամբողջ կառավարման համակարգը բարձի թողի է մատնված, ավտոպիլոտ իջնում ենք առնվազն, եւ տնտեսապես, եւ քաղաքական հարցերում, եւ ես չեմ կարծում մինչև 23 տիպ այս ամեն ինչ այդպես մնալու է, ստացվում է։ Ընդունում եմ, հնարավոր է, դեռ համար ասեցի ամենաուշը մինչև 23 թվականին, եթե կարողանան իրենք դիմադրել մինչև 23 թիվը, եթե ավելի շուտ լինի, ավելի լավ, ինչքան շուտ այնքան լավ, դեպքերը պետք է հասնանան, պարզապես մենք պետք է ունենանք համապատասխան ազգային ուժերը, ունենանք համախմբված ուժեղ ձևով, որպեսզի նրանք կարողանան փոխարինել, ոչ թե նրանք ահան պատրաստի գան եւ շարունակեն նույնը, ինչ արեց Նիկոլ, ինչ որ անում է Նիկոլ Փաշինյանը։ Շատ լավ, դուք ձեր տեսադաշտում մոտավորապես ունեք ընդվզման պատրաստ արցախցիներ, որոնք հասկանում են պայի լրջությունը եւ պատրաստ են ընդվզելու կարիք առիթի դեպքում։
Այո, այն ինչ որ դուք տեսնում եք, որ մի քանի տասնյակ կամ մի վերջերս մոտ 200 հոգի մարդ որ դուրս եկավ, դրանք չեն դեպևս ռեսուրսը, ռեսուրսը կա, պարզապես միավորվել է պետք, հիմա ինչու միավորված չեն, օրինակ ես ինչու փողոցում չեմ եղել այդ օրերին, որովհետև այնտեղ գտնվում են իշխանության մարդիկ, հա, ոչ բոլորը, բայց այնտեղ կան իշխանության մարդկանցից, կազմակերպիչների մեջ կան իշխանության մարդիկ, որոնցից ես փորձում եմ հեռու մնալ, որովհետև հենց նրանցից շատերը փողոց դուրս են եկել, որպեսզի վարքաբեկեն փողոց դուրս գալով, որպեսզի ոչ թե ընդվզեն իրականության մեջ, այլ որպեսզի վիճեսնեն ռեալ եւ իրական ուրեմն բոյկոտն ու ընդվզումը, որպեսզի իրենք վիճեսնեն դա։ Ավտոկայանի հայտնի դեպքերը, որտեղ ես հասա ու ես անձամբ ինքս եմ ղեկավարել այն ժամանակ, 2 տարի առաջ, հա, ամռանը, որ հայտնի դեպքերը, երբ որ ուժայիների մենք հրաժարականը պահանջեցինք, այդ ժամանակ մեծ դաս եղավ գոնե իմ համար, որ խցկեցին մեր մեջ գործակալներ, խցկեցին, ես գիտեի նրանք բոլորին, ով ով է, բայց այն երիտասարդները անփորձ ովքեր որ ստեղծել էին իրավիճակը, ես չկարողացա նրանց ապացուցեմ, համոզեմ, մինչև հիմա նրանք քիչ-քիչ համոզվում են, որ իրոք իրենց փորձել են խաբել կամ խաբել են իրենց, նրանք գիտեին, թե պարզապես հրեշտակներ են այն խցկված մարդիկ, հիմա երբ դաշտը պարզվի, այո, այստեղ էլ լինելու են ազնիվ մարդիկ, ովքեր ընդվզելու պատրաստ են լինելու, քիչ, բայց լինելու են։ Իսկ ինչ է կարծում, որն է այդ լիմիտը, որի պարագայում կընդվզեն, ասենք օրինակի համար, մի քանի օր առաջ Երևանի օդանավակայանում, կարծեմ, զինվորական ինքնաթիռ իջան, զինվորներով, բժիշկներով, հա, մենք ենք դանկի բժիշկները, որպեսզի տեստավորեն հայկական բանակի զինվորներին կորոնավիրուսի դեմ, եթե այդպիսի ինքնաթիռ իջնում է Արցախում, հնարավոր չէ այդպիսի ինքնաթիռ Արցախում իջնի առաջինը, երկրորդը, նրանք եկել են, որքանով տեղյակ եմ, եկել են տեստավորելու սահմանապահ զորքին, որ ռուսական է եւ տեղակայված է Հայաստանի տարբեր շրջաններում, ինչպես նաեւ 102-րդ ռազմաբազայի զինվորներին, որ տեղակայված է Գյումրի, նրանք հիմնականում եւ միայն ու միայն դրա համար են եկել, նրանք այդ լուրերը, որ Facebook-ում շարժվում է, որ իբրև հայկական բանակի համար չէ, այդպիսի բան չկա եւ հնարավոր չի, որ նման բան լինի, դա ուղղակի անհնարին բան է, որ լինի նման բան, ընդվզումը, բայց այդպես չլինելու, ընդվզումը լինելու է այն, որ այս ղեկավարները, որ հիմա այսօր այդպես ասած ընտրվեցին, հա, իբրև սրանք լեգիտիմ չեն, չեն կարող լեգիտիմ դառնալ, եթե նույնիսկ ներկա լիներ 100,000 ընտրող կա, 100,000 էլ կար եւ միաձայն ընտրեին Արայիկին, Արայիկը լեգիտիմ չէ, ինչու, որովհետեւ այս ժողովրդի կամքը շարտահայտվեց թե խորհրդարանում, եւ թե նախագահական, այս ժողովրդի կամքը դա չէ, այս ժողովրդի կամքը առաջին հերթի միացումն է, որ ես տեսել եմ ժողովրդի մեջ, որ կա այդ կամքը եւ ցանկությունը, սակայն քանի որ Երևանը համաձայն չէ, իրենք էլ համաձայն չեն դեր, չեմ ուզում Երևանին դեմ գնալ, այս ժողովրդի կամքն է, որ տեսնեին նոր փոփոխված եւ ասիկա փոփոխություններ տեսնեին եւ որը չկար, ուստի հին իշխանությունը պետք է ղեկավարի հին ձևերով, պահպանելով բիզնես քվոտաները, իսկ այսպիսի պայմաններում, ուղղակի ես չեմ ուզում մանրանալ պատճառները, այսպիսի պայմաններով հնարավոր չէ ղեկավարել, հները, ասիկա իսկական ճգնաժամեր են լինելու, հները նույն ձևով ղեկավարելու են, չեն կարողանալ շարունակել իրենց իշխանական կյանքը, ներքևները չեն ուզելու հին ձևով ապրել, եւ շուտով ամիսներ անց ես սպասում եմ, որ ինքնիստինքյան կհասունանա քայլարկայել դերասածի պես, կհասունանա այդ ընդվզումը, եւ այդ ընդվզումը հեռու չէ, հատկապես Հայաստանի իշխանությունների այս աչք փակելը, ես համոզված եմ, որ գիտակից արցախցիների համար սա մեծ հարված էր, եւ Նիկոլի դեմ եւ Հայաստանի իշխանությունների դեմ հավատը կորել է, որը արդեն հավատը Հայաստանի գիտակից բնակիչների համար սա նույնպես հարված էր, այո, նույնպես հարված էր,
Պարոն Բադասյան, մենք արդեն խոսեցինք, որ առաջի փուլի ժամանակ նույնիսկ շատ մեղմ ասած վատ վերաբերվեց Եվրոպան, մասնավորապես Արցախյան ընտրություններին, որին շատ ողջունում էր Ռուսաստանը։ Դուք ինչ եք կարծում, երկրորդ փուլով այսպեսի խայտառակ ընտրությունները Արցախին միակ ռեսուրսը, որ ուներ Արցախը, դա իր, ասենք ասեմ, փոքրիկ ժողովրդավարության, հա, իլյուզիան էր, որ մենք փոքրիկ ենք, մենք այո, բայց ժողովրդակված երկիր ենք, մենք ուզում ենք մեր ինքնորոշման իրավունքը եւ այլն եւ այլն։ Այդ վերջի կոզը, վերջի արգումենտը Արցախը ամբողջ աշխարհի առջև, եւ ձեր խոսքերը դա այն վկայում, որ մեծ կաշառքների, մեծ փողերի բաժանելու արդյունքում ընտրվեց այդ իշխանությունը, գումարած այդ ամեն ինչը արվեց համաճարակի ժամանակ, այսինքն Արցախը փոշի ասես միակ արգումենտը, որ ինքն ուներ համաշխարհային հարթակում բանակցություններին ինչ որ ձև ներկայանալու համար։ Ո՞նց եք պատկերացնում, այսուհետև ո՞նց է լինելու, ի՞նչ ֆորմատով, ի՞նչ արգումենտներով պետք է լինի բանակցությունները։ Ես կարծում եմ այդպես, այդքան էլ այդպես չի, որովհետև Արցախի ընտրությունները երբևէ ոչ մի անգամ լուրջ չէին վերաբերվում, քանի որ եվրոպական կառույցները, Ռուսաստանը հաստատ, եւ նաեւ Ամերիկան գիտեր, որ դա ուղղակի նշանակվում է Երևանից եւ ֆորմալ ձեւով կատարվում է ընտրություններ։ Դա միանշանակ այդպես է։ Եվ նաեւ ասեմ, որ աշխարհին, բացի Ռուսաստանից, Ռուսաստանը լոյալ է այդ հարցում, գոնե Եվրոպան եւ որպես աշխարհի գերտերություն Ամերիկան, ընդհանրապես իրենց պետքն էլ չի, թե Արցախում, Արցախը ինչպիսի կարգավիճակում կմնա, անկախ թե Հայաստանի կազմում։ Նրանք մի բան գիտեն, որ Ադրբեջանի կազմում այլևս հնարավոր չի, որ մնա, բայց նրանց համար, եթե այսօր որոշեն, որ Երևանը ուղղակիորեն մարզպետ նշանակի, կամ անունը մարզպետ չդնեք, այդ մարզպետ բառից Վիտալի Բալասանյանը հուշտ է լինում, իր խաթի համար այդ մարզպետ բառը չասենք, ասենք ղեկավար, լիազոր ներկայացուցիչ է նշանակում, հա, Արցախում, դրանից ոչ մեկը չի ընդվզի, միայն կարող է Թուրքիան եւ Ադրբեջանը այդ մասին ընդվզել, ասենք վարչական որպես միավոր ինչպես է ղեկավարվում Արցախը, ոչ ոքի պետք չէ, եւ ժողովրդավարության ասածը պետք չի, որտեղ Արցախի ճանաչման խնդիր չկա դրված աշխարհում, աշխարհում կա խնդիր հայ-ադրբեջանական կոնֆլիկտի կարգավորման խնդիր, եւ սա պետք է լինի Հայաստան, եւ Հայաստանը պետք է կարգավորի այս խնդիրը, Հայաստանը պետք է բանակցի այստեղ, այստեղ ոչ մի, այսպես ռուսերեն բառն օգտագործում էր, հա, Զապատլոյի, այսինքն վիրավորական ոչինչ չկա, իսկ մի շարք արցախցիներ եւ երիտասարդների մեջ փորձում են վիրավորանք մտցնել, որ ինչու են ուզում քո անկախ Արցախը, հարգելի երիտասարդ, քո անկախ Արցախը ինչու են ուզում մարզ սարքել, այսպիսի հոգեբանություն դա, բայց այս կոնֆլիկտը ոմանք փորձում են վայ դիվանագետները ինձ փորձում են սովորացնել, որ գիտեք, մենք տարիներ շարունակ ուզում ենք Ղարաբաղը ադրբեջանական կոնֆլիկտ ասենք, Ղարաբաղը, ոչ, սա Ղարաբաղը ադրբեջանական կոնֆլիկտ չէ, այդպիսի կոնֆլիկտ էր, բայց երբ Հայաստանը վեր կացավ, ոտքի կանգնեց 88 թվականին, եւ 89 թվականին իր մեջ ներառեց արդեն, իր գրկի մեջ, իր հարազատ գրկի մեջ ներառեց իր որդու Արցախին, Արցախը այլևս մայր ունի, ծնող ունի, արդեն տեր ունի, դա հայ ժողովուրդն է, Հայաստանն է դա, եւ չի կարելի սա անվանել բանակցությունների մեջ, ինչ կասեն, ինչպես կասեն, ես չեմ կարևորում, գոնե ես օրինակ չեմ կարևորում, որ Արցախում բանակցությունները պետք է, սա սուտ թեզ է, որ Արցախը պետք է մասնակցի բանակցություններին, պետք չէ դա լինի, դա կար մի ժամանակ, որ դեր խաղաց, երբ պատերազմ էր ընթանում, հա, երբ Արցախի բանակը իրոք կար դեֆակտո, եւ արցախյան բանակը կատարում էր մի շարք մարտական գործողություններ եւ ազատագրական գործողություններ կատարում, բայց հետո բանակը դարձավ մեկ ազգային բանակ, չէ, ինչու, Հայաստանը տեր կանգնեց այդ բանակին եւ ասաց, որ եւ միջազգային ացիաներում ինքը հայտնեց, որ այո, սա իմ բանակն է, որ գտնվում է Արցախում, որովհետեւ ես իմ ազգի հատվածին անվտանգության երաշխավորն եմ այդ տարածքում։ Այսինքն դուք
Ենք արդյունքին եք, որ այս ընտրությունները ոչ մի կերպ Արցախի իմիջի եւ բանակցությունների ընթացքին վրա չի ազդելու։ Կարող են ընդհանրապես ասել, այսինքն էլի միացման գաղափարը, կարող են օրինակ ասել, ամոթ չի դեզ էլի ընտրությունները կան, ինքները ձեզ խախտում եք, դիտում եք խախտում, վերջացրեք էլի այդ ընտրություն կոչվածները, ինչու՞ չեք միանում օրինակ։ Այսինքն մեզ ավելի շատ կհարգեն, եթե մենք միավորվենք եւ Հայաստանից բացեի բաց այստեղ նշանակեն, մեկը Հայաստանից Նիկոլո նշանակեց, չէ՞ Արայիկին։ Չէ՞։ Նախաձայնության եկավ, չէ՞, նշանակեց Արայիկին։ Դե թող ազնվորեն նշանակի էլի, համեր ժողովրդի աչքի առջև լինի ազնիվ, համեր միջազգային համայնության աչքի առջև ազնիվ լինի։ Եվ մի տարբերություն կա։ Այո։ Մի տարբերություն կա, երբ մեկին նշանակում ես, ինչ որ տեղ դու կգրում ես պատասխանատվություն։ Այս պարագայում Նիկոլը պատասխանատվություն չի կրում Արայիկի համար։ Շատ մեծ պատասխանատվություն է կրում։ Ինքը արդեն ողջունեց կեղծված ընտրությունը, արդեն պատասխանատվություն է կրում։ Չէ, ուզի թե ուզի։ Ճիշտ եք ասում, բայց իրեն ամեն դեպքում թվում է, թե ինքը պատասխանատվություն չի կրում։ Ինքը ավելի մեծ պատասխանատվություն կան հետ Բաքուսը։ Գիտեք, ինքը փորձել է, եւ ոչ միայն ինքը, իր մարդիկ փորձել են ասել, որ որտեղ են փողբաժանել, ինչու չեք բռնում, բայց կներեք, երբ որ Նիկոլ Փաշինյանը անցած տարիներին 17-18 թվականներին պայքարում էր այդ նույն երևույթների դեմ, որ ասում էր 10,000 դրամներ են բաժանում, փող են բաժանում, ինքը որևէ անգամ բռնել էր, բայց մենք բոլորս գիտեինք, որ փող բաժանում է, այսինքն Զիմզիմովի սրտի մուրհակի պատմությունն է, մենք հո բոլորս գիտենք, որ բաժանում է, լավ, փող չեն բաժանում, այստեղ ասում են փող չեք բաժանել, լավ, այս բոլոր ուժերը իմ թվարկած Վիտալի Բալասյանի, Սամվել Բաբայանի, Մասիս Մայլյանը, Արայիկ Հարությունյանը, այս մարդիկ բոլոր գյուղերում դրել են շտաբներ, ամեն մի շտաբում կար նվազագույնը երկու մարդ, ովքեր վարձատրվում էին, նվազագույնը երկու մարդ վարձատրվում էին, եւ որևէ մեկը 60,000-ից պակաս չեն վարձատրվել, վարձատրվում էին 100,000, Արայիկ Հարությունյանը Ազատ Հայերենի շտաբում 200,000 էին բաժանում, և Արայիկ Հարությունյանի շտաբում 15 մարդ կար, օրինակ աշխատող, նայած որ գյուղերում, շրջկենտրոններում 20-25 մարդ էր աշխատում, այսինքն այս գումարները, որ բազմապատկում եք, ամեն մեկը աստղաբաշական թվեր էին ծախսում, սրանք չէր կարող Նիկոլ Փաշինյանը պարզել ԱԱԾ-ի միջոցով, կարող է, բայց ցանկացած, պարզելու կարիք չկա, մամուլն է գնում նույնիսկ պարզելու մասին, ի՞նչ պարզելու խնդիր կա, պարզա բոլորին։ Այո, կամ այդ գրասենյակային ծախսերը, այս ահռելի ծախսերը, որ միջի հիմա դեպքի բաներ չկար, այս նկարները, խոշոր չափի նկարները, որ ամեն մի նկարը առնվազն $1,000 արժեին, լուսավորված, տեղադրված, եւ այս հայտնի մարդիկ, որ ես ասացի, բոլորն էլ, բոլոր գյուղերում ունեին մեծ-մեծ նկարներ ունեին, սա ի՞նչ է նշանակում։ Մեծ ծախսեր։ Պարոն Բադասյան, դուք բավարար ռեսուրս տեսնում եք, որ շարքային Արցախում գոնե երիտասարդներին, հա, որը մեր ապագան են իրոք, ապագան, գոնե երիտասարդներին լուսավորելու եւ համոզելու համար, որ այն թեզը, որ փորձում են անցկացնել, որ Արցախը Հայաստան չէ, դա կործանումն է եւ Արցախի եւ Հայաստանի, դուք ունեք այդ ռեսուրսը, որ հասնեք այդ մարդկանց գիտակցության, թե ամեն դեպքում այս տեղեկատվական պայքարի մեջ մենք բոլորը ստանում ենք տալիս։ Նայեք, ես ունեմ այն ռեսուրսը, մոտ 1000 մարդ, որ ունեմ, որ ձայն տվեց այդպիսի պայմաններով, մեզ ձայն տվեց, կուսակցությանը ձայն տվեց։ Օրինակ։ Դա գոնե կարող ենք ասել, որ կա, նորմալ է սա, որովհետև իրենք գիտեին, որ շանս չունեմ ես նախագահ դառնալու, մենք շանս չունենք խորհրդարան մտնելու, բայց 1000 մարդը որոշեց ձայնը տա, որպեսզի, լավ, ասենք դրանից թող 100-200 հոգի հարազատներ, բարեկամներ, ծանոթներ լինեն, որ ստիպված ձայնը պետք է տա, բայց հարյուրավոր մարդիկ կան, ովքեր որ այդպես ցանկացան, ասիկա կա այս ռեսուրսը, նաև կան մարդիկ, ովքեր որ կաշառվել են, սրանց ես չեմ համարում, որ եթե համաձայն են այս մտքեր, բայց կաշառված են, նրանց չեմ համարում, բայց գոնե այս 1000 մարդը, որ մեզ ձայն է տվել, սա մեծ ռեսուրս է մեր համար։ Դա ես համարում եմ մեծ ռեսուրս։ Դուք գիտեք, 88 թվականին, երբ մեր, ասիկան իմ հարազատ ընկերներն ու բարեկամները, որ Հադրութից էստեղից սկսեցին շարժումը,
ես հիմա հադրուտից եմ խոսում ձեր հետ, հադրուտեցի եմ, գոնե այն ժամանակ այդքան մարդ չկար, ամբողջ Արցախում չկար այդքան մարդ, հետո մեծացել է, մի ամբողջ սերունդ, նույնիսկ երկու սերունդ է մեծացել, անկախ Արցախում, եւ ասում են, մենք անկախ Արցախում ենք ծնվել, նրանց համար շատ դժվար, որտեղ նրանց ուղեղի վրա կաթացնում են, սա ուզում եմ ասեմ, որ սա միայն մեր գործը չէ, սա ամայն հայության, ոչ միայն Արցախահայության, ամայն հայության գործն է, որպեսզի հորդորենք մեր ղեկավարներին, նախ պետք է ունենանք մենք Հայաստանում ազգային իշխանություն, որպեսզի նրանք այս ամենը բացատրեն, որպեսզի գիտակից մարդիկ իմանան, որ Հայաստանի իշխանությունները հակված են այս հարցը լուծելու ազգային շահերից փոխով, ոչ թե եսակենտրոն եւ նեղ խմբի իշխանության շահերից, այլ ազգային շահերից փոխով հարցը պետք է լուծվի, այսինքն վերամիավորումը շատ անհրաժեշտ է։ Այսօր մեր վայ դիվանագետները ասում են, ինչ կասի միջազգային հանրությունը, ինչ պետք է ասի, ինչ պիտի ասի, պետք է ծափահարեն, ինչպես Բեռնի պատը որ քանդեցին, ինչ արեց միջազգային հանրությունը, ծափահարեց, թե սա էլ կծափահարեն, երբ մենք ավելի վատ բանը մենք արել էինք, ավելի վատ բանը մեզ սանկցիաներ չկիրառեցին, հիշում եք 90-ական թվականներին, 92-93 թվականներին, երբ մենք մեկը մյուսի հետևից ազատագրեցինք 7 շրջանները, այդ 7 շրջաններում ազերիներ էին ապրում, չէ՞, մոտավորապես 1 միլիոն մարդ մենք անտուն սարքեցինք, պատերազմի հետևանքով նրանց բնակարանները ավերվեցին ամբողջությամբ, վառվեցին ամբողջությամբ, նրանց ունեցվածքը ամբողջովին, գրեթե ամբողջովին վառվեց, փչացավ պատերազմի հետևանքով, բայց մեր վրա ոչ ոք սանկցիա չկիրառեց, զոհեր եղան նաև քաղաքացիական խաղաղ բնակչության, ոչ մեկ սանկցիա չկիրառեց, ինչու չկիրառեց սանկցիա, սրա պատասխանները եկ գտնենք եւ ասենք, ինչու չեն կիրառել, չեն կիրառել, որովհետեւ նրանք լավ միջազգային, այդ նույն միջազգային հանրությունը խելք ունեն, մտածում են, նրանք տեսել են, որ 93 թվականից 75 տարի, 75-80 տարի առաջ մենք ցեղասպանված ազգ ենք, որտեղ մեր հարևանը թուրքն է, մենք ցեղասպանվել ենք, եւ հիմա նորից ուզում են ցեղասպանել, ուզում էին այդ ժամանակ ցեղասպանային, մենք պաշտպանվել ենք, մենք մեր անվտանգությունը մենք ենք ապահովել, եւ նրանք դրա համար ծափահարել են, եթե մենք շարունակենք մեր աշխատանքը վերամիավորման, նրանք նույնպես ծափահարեն, ով պետք է դեմ լինի, միայն կարող է ամենաշատը կարող է լինել դեմ Ռուսաստանը, իսկ ով է հիմա Ռուսաստանը, Ռուսաստանը հիմա ինքը սանկցիաների մեջ է, ինքը դեռ չի մարսել Ղրիմը, Ռուսաստանը սանկցիաներից չի կարող դուրս գալ, Ռուսաստանը ինչին է պետք Արցախը, որպեսզի անմիջապես հանձնի Ադրբեջանին եւ Ադրբեջանին նավթը, գազը վերցնի, որպեսզի ինքը ԵՊՄ-ի կազմի մեջ մտնի, ինչպես որ Հայաստանից տարեկան մի քանի 100 միլիոն դոլար է թալանում, այնտեղից մի քանի միլիարդ կթալանում, ավելի մեծ խնդիր կա, քան պարզունակ նավթը, Քուրադաքսյան հովիտի խնդիր կա, Պարսկաստանի ճանապարհի խնդիր կա, դա մենք չենք կարող շրջանցել, մեր հաղորդումը, պարոն Բադասյան, որ ես նախաձեռնել եմ, պայմանակալին կոչել եմ ինքնաճանաչում, դուք ինչ եք կարծում, ինչքան տեղ ունի ինքնաճանաչումը մեր կյանքի մեջ, եւ ինչքանով է ինքը պետք հենց այսօր ինքնաճանաչումը, որ ինքնաճանաչումը Արցախի, ընդհանրապես թե Հայաստանի ինքնաճանաչումը, վերցնենք անհատի մակարդակի, վերցնենք ազգի մակարդակի, ընդհանրապես ինքնաճանաչումը ինչ տեղ ունի այդտեղ, թե կապ չունի հենց մեր խոսած թեման, սա բոլորը ինքնաճանաչման վերաբերյալ է, որովհետև մենք պետք է ինքներս մեզ ճանաչենք, ինչպեսին պետք է մեզ ճանաչենք, մենք պետք է մեզ ինքներս ճանաչենք այնպեսին, ինչպես որ մենք կանք եւ պետք է լինենք, ձևակերպենք, այո, ինչպեսին պետք է լինենք, մենք պետք է լինենք Միացյալ Հայաստան, մենք այդպես պետք է ճանաչվենք, եւ մեր ինքնաճանաչումը պետք է լինի Միացյալ Հայաստանի մեջ, եւ մենք այդպես էլ կանք իրականության մեջ, դեֆակտո այդպեսին կանք, մենք այն պետք է ձևակերպենք, մենք հիմա բոլորս պետք է ամբողջ աշխարհին նաև, ամբողջ աշխարհին պետք է քայլ առ քայլ այսպես կաթացնենք մարդկանց ուղեղների մեջ, որ Արցախը դա Հայաստանն է, որպեսզի մարդիկ տեղ եղած ժամանակ այդ նույն ամբիոներում, բարձրագույն ամբիոներում, թե եվրոպական, թե միավորված ազգերի կազմակերպության մեջ, որպեսզի ազերիներին ասեն, դե բավական է, էլի մի ստեր մի հորինեք, Արցախը Հայաստանն է,
Թուրքիան վաղը միսօր ինքը ներսից երբ է լինի, ներսից պայթելու է։ Եվ երբ որ ներսից պայթի Թուրքիա, մենք ինչպես պետք է դեր կանենք մեր պապական հողերին, ինչպես պետք է մենք հատուցենք մեր ազգային վիրավորված արժանապատվությունը, մենք ինչպես պետք է դա փոխհատուցենք։ Մենք ինքներս պետք է, չէ՞, ինքնաճանաչելով ինքներս մեզ, չէ՞, հենց այս բանը, այս ձևով մենք պետք է ինչպես հատուցենք, ինչպես լուծենք ցեղասպանության հարցը, միայն մի ճանապարհ գոյություն ունի, մենք պետք է այնքան ուժեղ լինենք, այնպես պետք է հզոր լինենք, որպես ինքներս պարտադրենք հատուցման, թե ֆինանսապես, թե տարածքային, թե ամեն ձևով։ Մենք 21-րդ դարում չենք մտնելու, մենք ես չեմ կարողում մտնենք Թուրքիա և ջարդենք թուրքերի, նմանապես ինչպես իրենք են արել։ Բա մենք ինչպես տարբերվենք իրենցից, մենք պետք է անպայմանորեն, եթե պետքն է իհարկե նաև, ուր է Երանի մենք զենքի ուժով կարողանանք պարտադրենք, բայց մենք չպետք է կոտորենք, մենք պետք է տարածքով և ֆինանսապես հատուցենք։ Դա գրավելու և կոմպենսացիայի շատ ձևեր կան և զենքով պարտադիր չի, կարելի մենք խաղս խոսք ասել իրանք գնան, հանգամանքները պետք է լինեն նպաստավոր։ Պարոն Բադասյան, ես վերջում ձեզ ուզում եմ մի տարբերակ առաջարկել, հիմա պատկերացեք վիրտուալ տարածք, ես ձեզ հիմա տալիս եմ ես կախարդական փայտիկ և դուք ունեք անսահման հնարավորություններ անելին ինչ որ դուք ուզում եք, չկա ոչ մի սահման, ինչ ուզեք իրականանալու է, մի երկու բառով կնկարագրեք ինչ է։ Ինչ ուզեմ իրականանալ։ Այո, ես միանշանակ մի բան ուզեմ իրականանալ, մի քանի բան պետք չէ, միանգամայն կուզենամ իրականանալ Միացյալ Հայաստանը, որ եղել է մեր Տիգրան Մեծի ժամանակվա Հայաստանը կուզեմ իրականանալ, միայն այդքան ես կուզեմ, մնացածը ինք հերեքը գա։ Շատ բարի, շատ բարի, դե ես չեմ ուզենա, որ մենք հուսահատվենք ընդհանրապես, որովհետև կարծում եմ ես ինչ-որ մեր հետ կատարվեց ես վերջի օրերին, ընտրություններ հետ կապված, ես կարծում եմ սա մի մեծ շարժման սկիզբ էր, որովհետև 88-ի շարժումը պատերազմով ավարտվեց, բայց ինքը չավարտվեց, մենք պատերազմով հաղթեցինք, պարտվեցինք դիվանագիտության մեջ, և դրսում, և ներսում փաստորեն, ես ուզում եմ հավատալ, որ այս դիվանագիտական վերջի պարտությունն է լինելու մեզ դերսում, ու մենք պետք է մի հատ մեզ թափ տանք, ու վերադարձնենք ամեն ինչ մեր ձեռքով, մեր ազգին բնորոշ վիճակով, Միացյալ ուժեղ Հայաստանին վայել վիճակում։ Ձեր շնորհակալություն, ինձ մնացեք, մենք ձեր կողքին ենք։ Իգոր, հաջողություն։